տեսնեք արջերը ոնց են օրինակ քնում։ Արջերը շատ են, հաճույքի հետ ցնցկուց։ Հիմա հարցրեք, հա։ Ավելի ճիշտ պատասխանի, մի րոպե հաս։ Հանուր ձմեր իրանց համար կեր չի լում։ Եսեք արջերը ինչով է սվում, արջերը սվում են մրգելով։ Եթե խանգարեն։ Իրանց տեղը մենք գտնենք, իրանք մեր վրա հարձակվելու են, թե չէ։ Անհանգստացնենք, կնենք հարձակվում։ Եթե իրանք չեն հարձակվում։ Իրանք մեր կանգնում։ Իսկ եթե օրինակ, ես իրանք ուտելիք եմ, տվեիքի հետևից քանդվում է, էլի որ ուզի էլի ուտելիք։ Չէ, միանգամից քեզ ուտելու։ Մի աչք, ամինաշատ, հայդյա ձակարը։